Բամբակաշատ գյուղի եկեղեցու տարածքում շուրջ 1 ամիս շինարարական աշխատանքներ էին ընթանում։ Եկեղեցի տանող ճանապարհի բարեկարգման եւ կառուցապատման աշխատանքներին զուգահեռ լուծվում էին նաեւ գմբեթին տեղադրված խաչի ու ամբողջ տարածքի լուսավորության խնդիրները։ Նախաձեռնողները եկեղեցու բակում նաեւ մեծ եղեռնի զոհերի հիշատակին խաչքար տեղադրեցին։ Սուրբ Աստվածածնի 100 ամյակը նշանավորվեց նաեւ գյուղի մուտքի մոտ տեղադրված դարբնագործ խաչով։ Թող խաչը պահպանվի ձեզ բոլորիս։ Եվ չար ուժերից պահի եւ պահպանի։ Արարողությանը մասնակցում էր նաև «Խաչը տալիս եմ քեզ» բեռնագրված գրքի հեղինակ, եկեղեցու առաջին կառուցող ավագ քահանա Հովհաննես Տեր Հակոբյանի ծորնուհին։ Գերազանցեցին իմ սպասելիքներին, ինչ որ ես տեսա, որովհետև բավական խոշոր գործ է արված։ Ռուսաստանից ընտանյոք հանդերձնդավար վերադարձած Լևոն Սոլկարյանը, կիսա թողնելով սեփական տան կառուցումը, գյուղի համար բարի գործ անելու նպատակադրմամբ անցավ գործի։ Գյուղն էլ արձագանքեց նրա նախաձեռնությանը իր ակտիվ մասնակցությամբ։ Հենց այդպես էլ մեծ շուկով նշվեց եկեղեցու հոբելյանական տարեդարձը։ Արարողության ընթացքում ներկաները վերհիշեցին թե փորձություններով լի ճանապարհը, թե եկեղեցու շինարարներին։ Ես հայ քրիստոնյա եմ ու շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այս եկեղեցում։ 100 ամյակն ենք տոնում շատ մեծ տոնախմբությամբ։ Սա նաև նպաստում է, որպեսզի մենք կարողանանք հաղթարել այն դժվարությունները, որ այսօր կան։ Մենք կանք պետք լինի, մեր եկեղեցին կանգուն պետք մնա։ Նույն օրը բամբակաշատում տեղի ունեցավ համանքի բյուջեի միջոցներով հիմնանորոգված մանկապարտեզի բացումը։ Տոնախմբությունը շարունակվեց մինչև ուշ գիշեր և ավարտվեց մոմավառությամբ։ Եկեղեցում մկրտություն ստացած երեխաները դեռ երկար կհիշեն երկնքում սավառնող մոմի լույսի միջոցով հավերժություն խորհրդանշող օդապարիկը։ Կարինե Վարդանյան, Արտավազդ Ասատրյան, ժամը լրատվական։